ապացուցեն աշխարհին, որ հայից լավ մեկը չկա։ Դու հիմա չես էլ պատկերացնում ինչ ես խոսում։ Քո մտածելակերպի մարդիկ որ շատ լինեն, մենք հիմա Հայաստանը չենք ունենա։ Բայց որ պատերազմում հաղթենք, առաջինը դու էր ասելու, որ հաղթեցինք։ Եռագունը գցել ուսերիդ, մտեր համացանց ու հայրենասիրական երգեր երգեր։ Ու փառք Տիրոջը, որ քո նմանները քիչ են, մոռանալ արմատներդ, մոռանալ ազգիդ ամենացավոտ էջերը ու հավատքդ, այն ինչ որ ազգդ դարերով պահել է, մոռանալ այն արյունը, որ թափվել է, նշանակում է մոռանալ ինքդ քեզ։ Այդքանից հետո դու դառնում ես անանուն, անհասցե, անհայրենիք, ես իմ ով որ քեզ լսում եմ, ուրախանում եմ, որ դու քեզ չես համարում մեզանից մեկը։ Ես քո հետ եմ գալիս։ Աշոտ։ Չեմ մնալու, գալիս եմ քո հետ։ Գնում եմ պապայի հետ։ Վերջ։ Միշտ նորմալ է։ Այս աշխարհում հələ թասիբով ու պատվով հայր մնաց։